Кристаллайн, Гамов Джур, Патмакан Ахпюриц. Octulecet Hetov, Vajstan Terry Natsal B, Shot Etakh Kimichel Salom, Vajstan Terry Natsal Zenjov, Intrusioner. Դրանը պատակը, որը երևի դրանը պատակը պետք է լիներ կապիտուլացիայի արդյունքների վերանայման համար մեխանիզմներ գտնելը, դրանը պատակը պետք է լիներ Հայաստանում ստեղծված քաղաքական ճգնաժամի հաղթահարումը, բայց կարծես թե այս ամեն ինչը չիրականացեց, մենք արդեն մի քանի ամիսների հեռավորությունից նայելով կարող ենք ասել այդ մասին. Նախև առաջ նշեմ, որ ընտրությունները ոչ թե ռեյտինգային ընտրությունները են, այլ հակառակ անտիռեյտինգային, այսինքն այսպես ասած ամեն մի կողմի քվեարկում էր նա, ով դեմ էր հակառակին, եւ ոչ թե կողմեր դրան, այն հատկապես Նիկոլ Փաշինյանի օգտինային քվեարկում, նրանք ովքեր որ դեմ էին նախկինների կողմին քվեարկում, նրանք ովքեր որ դեմ էին Նիկոլ Փաշինյանին. Սրանով իսկ մենք ունեցանք չափազանց անկայուն, չափազանց փխլուն հանրային դաշտ, եւ որպես արդյունք այսօր մենք ունենք ուրեմն երևի տոտալ ապաթիա Հայաստանում, ու որը որ գուցե նայես ընտրությունների արդյունքներ. Այնուամենայնիվ, ինչի համար էին այդ ընտրությունները? Ընտրությունների պրոցեսում խնդիր է դրվել բնականաբար, որ իշխանությունը փոխվի. Մենք տեսանք, որ իշխանությունը չփոխվեց. Ավելին, խորհրդարանի աշխատանքից մենք տեսնում ենք, որ խորհրդարանի միջոցով իշխանություն փոխելը հիմա շատ անհույս գործ է. Այսինքն պետք է մտածվեն այլ մեխանիզմներ, պետք է մտածվեն այլ կառույցներ, այլ, չասեմ, միջոցառումներ, որի շնորհիվ իշխանությունը կփոխվի. Դրանով իսկ ուրեմն խորհրդարանի արժեքը կտրուկ կընկավ. Բայց այնուամենայնիվ ինչի համար եղան այդ ընտրությունները եւ ինչի համար են պետք այն ժամանակ մի կարևոր բան եմ ուզում ես նշեմ, եթե հիշում եք, ուրեմն խորհրդարանական ընտրությունները եղան ոչ ընդդիմության դիմադի շարժումների, ընդդիմության հանրահավաքների պիտի, այլ երբ որ պիտի արդեն անցել էր. Այսինքն ըստ էության ընդդիմությունից չկար վտանգ իշխանություն վերցնելու, բայց ուրեմն Նիկոլ Փաշինյանը եղած ընտրությունների. Ես կարծեմ, որ այնուամենայնիվ դա դրսից խելադրված ուրեմն քայլ էր, եւ եթե հիշում եք, մի անգամ էլ նա հայտարարեց ընտրությունների մասին, հետո հետ կանգնեց դրանից, հիշում եմ, այս ընթացքում նա ստացավ որոշակի երաշխիքներ, որ ինքը կմնա իշխանության, հա, եւ ուրեմն գնաց խորհրդարանական ընտրությունների. Կրկնեմ այն հարցը, թե ինչի համար են այս խորհրդարանական ընտրությունները. Դեք մենք մի պարզ բան պետք է գիտակցենք, որ մինչև հիմա կապիտուլացիայի վերաբերյալ որևէ փաստաթուղթ գրություն չունի։ Ուրեմն տարբեր հայտարարությունները, նոյեմբերի 9-ի հունվարյան հայտարարությունը եւ այլն, դրանք փաստաթղթեր չեն, դրանք միջազգային փաստաթղթեր չեն։ Եվ այն, ինչ որ կատարվում է այդ քայլ առ քայլ տարածք վերցնելը, ուրեմն ադրբեջանական զորքերի մուտքը Հայաստան, ռուսական զորքերի մուտքը Հայաստան, սրանք բոլորը ուղղակի այդ մի թղթի, մի հայտարարության վրա հիմնված են, որ քայլեր են, հայտարարություն, որը իրավական ուժ չունի, իրավական արժեք չունի։ Եվ ուրեմն իմ կարծիքով ընտրությունների ամբողջ իմաստը ստանալ ավելի լեգիտիմ խորհրդարան, ավելի ներկայացուցչական խորհրդարան, այո, նաև փողոցային ընդդիմության ներկայացված խորհրդարան, որը որ կգնա այսպիսի փաստաթղթի, ուրեմն կընդունվի փաստաթղթի հաստատման։ Մենք տեսնում ենք հիմա, որ ուրեմն որոշակի ճնշումներ են Նիկոլ Փաշինյանի վրա ուղղեցի այդ փաստաթուղթը նա ստորագրի, որից հետո կգնա բնականաբար արդեն խորհրդարանական պրոցեսներ այս ամեն ինչի հետ կապված, նա կարծես թե դեռ դիմադրում է։ Դեռ դիմադրում է շատ նախասկանալով, որ այդ փաստաթղթից հետո ինքը լուրջ խնդիրներ է ունենալու, շատ լուրջ խնդիրներ է ունենալու, ոչ թե Հայաստանում, այլ այդ փաստաթղթից հետո ինքը այլևս սվանելիք չի ունենալու, ինքը ֆունկցիաներ չի ունենալու, և դրանից հետո արդեն նրա հրաժարականի հարցը ավելի սուր է կանգնում։ Հիմա մենք այս պրոցեսի մեջ ենք, որպեսզի տեսնենք, թե այդ այսպես կոչված կապիտուլացիոն փաստաթուղթը ինչ զարգացումներով, ինչ վայրումներով է հասնելու իր ավական դրամական ավարտին, բայց այդ ընթացքում մենք տեսնում ենք սովածող ագրեսիա, որը որ չստորագրված փաստաթղթի համաձայն, չստորագրված քրտերը, նույնիսկ չհայտարարված փաստաթղթը